դեպքերում, հա, հուշարձանները, ինչպես Եվրոպայի կոնվենցիան, որ հիմա շատ են մեջբերում, հա, հուշարձանները պետք է մնան իրանց տեղում։ Հուշարձանները, այսինքն տեղափոխել են, ինչպես կոնվենցիան է ասում, միայն ծայրահեղ, հա, այն դեպքերում, այսինքն ինչպես օրինակ այս մեր դեպքն է, երկու հուշարձանները Բյուզանդ 26 եւ Տերյան 11-ը, որ քաղաքաշինական նկատառումն է Տերյան փողոցի բացվելու հետ կապված, հա, երկուսը պետք է տեղափոխվեն։ Այնպես որ մնացած դեպքերում, եթե նա այդպիսի լուրջ քաղաքաշինական ծրագրեր չունեն, այսինքն տեղափոխելու միայն պատվիրատուի ցանկություն կամ չգիտեմ ճարտարապետական, իհարկե հուշարձան տեղափոխել չի կարելի։ Իսկ գերակշռայինը, որ այս ամբողջ կտորը, որ իրականացնում ես, ասեմ, մինչև այսօր Երևանում գերակշռայեր շատ են ճանաչվել, հա, բայց երբ որ տարածքը ազատվում է բնակիչներից, նորից կառուցվում է էլի բնակելի տներ, հա, եւ անում դրվում է գերակշռ, կները գեզ որպես ճարտարապետ, իհարկե ես ոչ իրավաբան եմ, ոչ էլ ուզեմ խորանամ, ես այդպիսի մոտեցումներ չեմ ընդունում, հա, այսինքն, բայց այս դեպքում երբ որ հուշարձանային ամբողջ մի շերտ է վերականգնվում, հա, եւ այդ բնակիչները պետք է ազատեն, ուտեղը բնակելի թաղամաս չէ, այլ հուշարձաների վերականգնում է հանրային հասարակական ֆունկցիաներով, այդ դեպքում այդ գերակշռը ես ընդունում եմ։ Հիմնականում քաղաքաշինական, կոնկրետ մեր դեպքում, հա, քաղաքաշինական ճանապարհի Տերյան փողոցը, սկսած Թամանյանի 24 թվականի գլխավոր հատակագծից մինչև 2005 թվականի վերջի կառավարության կողմից հաստատված Երևանի գլխավոր հատակագծի Տերյան փողոցը պետք է բացվի։ Քաղաքի մերտեից էլ ամբողջ փողոցի ցանցը ինքը, դու գիտեք, Թամանյանը երբ որ եկավ, հա, կարես Երևանը, մեր կենտրոնը, որ այսօր կոչվում է փոքր Երևան, հա, ու մնացել է հիմնական փողոցային ցանցը, մնացել է, չհաշված դե հանրապետության հրապարակման մի երկու հետ, այսպեսի ասեմ, իսկ այդ փողոցները մեր ըստ բնակչության եւ քաղաքի ստրուկտուրայի, հա, իրեն չափսերով եւ այլ մի քիչ ավելի փոքր են, քան ասեք կարելի դուք տրանսպորտի վիճակն տեսնում եք, գիտեք ինչ է, այսինքն այդ դեպքում իհարկե դա պետք է անպայման հետ գնա։ Տերյան 11-ը ցավոք սրտի մեր ճարտարապետների մեղքի պատճառով ժամանակին նրա 4 կողմը կառուցապատվել է առանց հաշվի առնելով հուշարձան շենքի առկայությունը, եւ նա հայտնվել է այսօր շատ անհասկանալի իրեն օտար միջավայրում։ Մասշտաբների խախտում կա, դրա համար երևանցիների մեծ մասը, երբ որ անցնում են Տերյան 11-ի կողքով, այս միջի վերջի աղմուկները, հա, նույնիսկ մասնագետների, ճարտարապետներին, որ հարցնեք, ասեք, ընդհանրենք են բարձրականդակներ, ոչ մեկն է չի նկատում, որտեղ այդ ամեն ինչը պահանջում է նորմալ միջավայր, այնպիսի տարածություններ պետք է ստեղծեք, որպեսզի այդ հուշարձան շենքերը իրենք ընկալվեն։ Գերակշռայի պատկերացումները համաշխարհային պատկերացում է, եթե մենք նայենք, որ ո՞ր դեպքերում են դրանք, այսպես ասած, ունենում այնպիսի կարևորություն, որոնց պատճառով կարելի է մարդու սեփականության իրավունքը, որ բացարձակ արժեք է, դրան դիպչել, այն դեպքում, որ անհրաժեշտ է հանրային օգտակարություն ունեցող մի գաղափարի իրականացում, որը նույն հանրության գոյության համար պարտադիր է։ Այսինքն, դրանք հիմնականում ենթակառուցվածքներն են, որոնք անհրաժեշտ են հանրության, այսպես ասած, գոյակցությունը, գոյությունը պահպանելու համար, էլի։ Իսկ հուշարձանի դեպքում, երբ կարելի է գերակշռ համարել, ուղղակի չի կարելի անել։ Հանրության գոյությունը ապահովելու համար, կենսագործունեությունը ապահովելու համար, ինչ որ մարդածին, այսպես ասած, գործունեություն է գնում։ Հուշարձանի դեպքում ես ուղղակի հղում եմ անում Հայաստանի ստորագրած եւ Եվրամիության Եվրախորհրդի մակարդակով ընդունված փաստաթղթին, որ միայն այն դեպքում կարելի է հուշարձանին տեղափոխման կամ հուշարձանին դիպչելը քննարկել, միայն այն դեպքում, երբ հուշարձանի գոյությունն է վտանգված։ Այսինքն դա, եթե մեկնաբան ենք, չնայած դա պետք է իրավաբաններն են, այն դեպքում այսօր մեկ էլ միանգամից բացահայտում ենք, որ իատակ նոր գետը առաջացել եւ վտանգված է, կամ ինչ որ ժամանակի ընթացքում լանդշաֆտի փոփոխությունը բերելանեան, որ այստեղով օրինակ հաճախ, չգիտեմ, սահքեր են լինում եւ այլն եւ այլն։ Միայն այդ դեպքում կարելի է քննարկել հուշարձանի տեղափոխումը։ Այն հիմնավորումները, որ բերվում են, որը միակ մի քիչ մոտիկ բանը, դա գերակշռային, դա փողոցի լայնացումն է, դա ուրեմն չի դիմանում որևէ քննադատության, որովհետև նախ փողոցի լայնացում ինչա նշանակում։ Փողոցի լայնացումը նշանակում է, որ մենք ինչ-որ
անհրաժեշտ քանակությամբ ասֆալտի մակերես կարիք ունենք, X քանակությամբ մեքենաներ, որպես այդտեղից անցնեն։ Ես կարամ նույն տեղյան փողոցվա բազմաթիվ օրինակներ բերեմ, որոնցից մեկը հենց այս շենքն է, որտեղ մենք կանք, Nord Business Համալիրը, հաջորդը հենց նույն աֆրիկյանների դիմացի բնակելի, այսպես ասած, էլիտար շենքն է, որոնք նույն տեղյան փողոցի Սայթնովայից վերև ընկած հատվածի կամ Թումանյանից վերև ընկած հատվածի լայնությունից խլում են, այսինքն վերևի հատվածում Թումանյանից Սայթնովայից վերև Տերյան փողոց ունի 5 երթևեկելի գիծ, Թումանյան փողոցից հետո փողոցի լայնությունը դառնում է 4 երթևեկելի գիծ, ինչու, որովհետև կառուցվել է Հյուսիսային պողոտայի 2 շենքեր, որոնք նախագծվել են 15 տարի առաջ, և հենց այդ շենքի նախագծողները այսօրվա որոշում ընդունողներն են, այսինքն եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիության նախարարությունը ասում է, բա փողոցը չլայնացնենք, հագելիս դու ես գծել շենքը։ Իսկ Տերյան փողոցում հենց Աֆրիկյանի դիմացի շենքի թույլտվությունը տրված է մոտավորապես, ենթադրում եմ, ես ուղղակի փաստաթղթերին չեմ տիրապետում, բայց տրված է դրույթություն հենց այն ժամանակ, հենց որ ինքը եղել է գլխավոր ճարտարապետ։ Այսինքն ինչ է լինում, հենց որ մենք ամբողջ, այսինքն եվրոպական և օրենսդրությունը քաղաքիտ աշխարհը բերում է հուշարձանին, դրում է ամնաբարձր մակարդակում և ասում է, որ նույնիսկ դու ճանապարհ սարքելու համար, դու կարաս մարդու սեփականությունը վերցնես, բայց հուշարձանի մատով դիպչելու իրավունք չունես։ Մենք մեր մոտ հուշարձան դառնում ամենաստորին բանը մակարդակում, ինչ որ բան, այսինքն նշանակում է, որ բիզնես նոր համալիրի էլիտար շենքի համար կարելի է վերցնել փողոցից հանրային կոչված տարածքը, բայց այդ հուշարձանի պահպանության մեջ չի կարելի վերցնել։ Դա ոչ մի մանիպուլացիա, դա հուշարձանի պահպանության տեսակետից սրիկայություն է, և ես պատրաստ եմ ապացուցել լայնությամբ, որ Տերյան փողոցի լայնացման անհրաժեշտություն չկա, պետք չի շատ բարդ, այսպես ասած, բան չի էլի, rocket science չի էլի, հենց հիմա գնաք, նայեք Տերյան փողոցում մենք ունենք երթևեկելի 2 գիծ, մնացած 2-ը կարենա տեղի են, 2 երթևեկելի գծի լայնությունը 8 մետր ամբողջովին բավարար է, Տերյան փողոցի այդ հատվածում, որտեղ Աֆրիկյանների փողոց իբր թե խանգարում Աֆրիկյանների շենքը, փողոցի լայնությունը 11 մետր է, այսինքն երթևեկության հոսքին Աֆրիկյանների շենքը չի խանգարում, Աֆրիկյանների շենքը ուրիշ բանի է խանգարում։ Ուրեմն, նախ առաջին հերթին տասնյակ շենքեր չեն, 2005 թվականին, երբ որ ես ներկայացրել եմ Հին Երևանես ծրագիրը, որի մասին վերջերս շատ է խոսվում, այն ժամանակ ապա մոնտաժվել էր մոտ 14 հուշարձան շենք, ըստ ցուցակի, և այն թվերը, որ ես լսում եմ, 29 Հյուսիսային պողոտայում, չնայած 120 չգիտեմ, այդպիսի բան չկա, կա հուշարձաների ցուցակ, այդ ամբողջը դոկումենտալ փաստացի, 14 շենք ապամոնտաժվել էր, ու երբ որ ես 2005-ին նախագիծ առաջարկ առաջարկեցի, ամբողջ հենց իմաստ էին էր, որ այն ժամանակ համարակալում ապամոնտաժվում էին, փափուկ ասած ճակատներ, որտեղ դա չի կարելի մաքուրացել ապամոնտաժում, որտեղ կատարվել են շատ դեպքերում ոչ պրոֆեսիոնալ, հա, որտեղ այդ ուրիշ հարց են, նույնիսկ մինչև այսօր, երբ որ մեր հուշարձանները վերականգնում են, խոսքը չի գնում այս երևանյան քաղաքային շինությունեն, նույնիսկ միջնադարյան հուշարձանները, բանը, շինարարությունները վերականգնում, իրականացնում են գնումների կոմիտեի մրցույթներով և այն, ասենք այնտեղ մասնակցում են ոչ պրոֆեսիոնալ շինարարական կազմակերպությունները, մեր մոտ դեռևս այդ մասնագիտական այդ մոտեցումները չկան, ու ապամոնտաժվել են ոչ լավ իհարկե, Տերյան 11-ը միակ, ես կարող եմ ասել ապամոնտաժումն է, որ տեղի ունեն ապամոնտաժման նախագիծը մասնագիտական որակը ապահովելով տեղում էլ ապամոնտաժող բրիգադին, ես եմ պահանջը պատվիրատուին, որ կատարվի ես բրիգադի միջոցով, որտեղ Շիրինյան Գագիկն է կրթությամբ ճարտարապետ, բայց ավարտված օրվանից Կասկադի շինարարությունից սկսած, հետո անցավ հուշարձաների վարձուն, հուշարձաններով իր քարտաշների խումն է, որ ապամոնտաժում է, և այն պայմանով, որ ինքն է պետք է Հին Երևան ծրագրում նորից շենքը և մոնտաժի, այսինքն հարց չլինի, որ հետո մի բրիգադ գա, ասեն, վատ են ապամոնտաժը, քարի ծայրը թռած, և այսինքն փորձել եմ մաքսիմալ մոտեցնեմ ամենաբարձր պրոֆեսիոնալ աշխատանքի որակի էլ այս ամբողջ պրոցեսը։ Վերականգնվել են հիմնականում Մելիք Ադամյանի վրա, այդ 14 շենքից, հիշում եք, Հանրապետական կուսակցության շենքը, որ այստեղ Թումանյանի վրա էր, վերականգնվել է այո, ազգանը մոռացա, Ֆորտինովա երթին չէ, նրա մենատունը Պուշկինի 28 հասցեում, հա, դա է Մելիք Ադամյանի վրա վերականգնվել,
Եվ ինչ որ եթե այսպես ասած մոտավոր վերականգնվել է դումայի շենքը Շամյան հրապարակի վրա, հա, Ռայսովիտի շենքը խորթային տարիներ, այդ երեք շենքը հիմա Մելիք Ադամյանի վրա կատարվել է։ Մինչև այս ցուցակի աղմուկը այն խորթային տարիներին նույն գլխավոր պողոտայի վրա ես դուրս եկավ Գևորգ Վարդանյանի տունը, առաջի ապամոնտաժումը եւ վերականգնումը, գլխավոր պողոտայի վրա վրայից ապամոնտաժվեց եւ գնաց Հանրապետության փողոցի վրա։ Դումայի շենքի շարունակությունն էլի, որ ես որդ հանրապետականի մոտ, այդ առաջ շենքն էլ դա էր։ Մնացածին ես ճիշտ ասած հիմա այդպես լավ չեմ հիշում։ Բայց ես ապամոնտաժվող շենքերի մի բան ասեմ, այս ծրագիրը, որ առաջարկեցի ես այս ապամոնտաժվող շենքերը, ծրագիրը ինչից եկավ։ Գլխավոր պողոտան, այսինքն Աբովյան փողոցից սկսած, հա, Արական գիմնազիան, այս մեծ փոքր ֆիլհարմոնիայի դահլիճի շենքից սկսած, մինչև Կողբացի, տեղում դեռևս կանգուն են 14 հուշարձան շենքեր։ Միայն կոլեգաները, որ պնդում են, որ այդ հուշարձան բանը գլխավոր փողոցան պետք է շարունակվի ըստ Թամանյանի եւ այլն, նախ 2005 թվականին արդեն այս տարածքը տրամադրվել է այս ծրագրին, արդեն կառավարության կողմից հաստատված գլխավոր հատակագծով, ու իմ կոլեգաները չեն շեշտում, որ եթե գլխավոր փողոցան շարունակում են, այն ինչ որ դուք գիտեք, Մաշտոցի Պուրակից սկսած մինչեւ Թունելը, դա նշանակում է, որ եւս 14 հուշարձան պետք է քանդվի։ Հիմա ուզում եք ապամոնտաժել, ասեք, ուզում եք քանդվել, այսինքն հանրության ինֆորմացիա տուն ոչ պրոֆեսիոնալ չի ասկան, ինչի մասին է խոսքը գնում, որտեղ մենք ժամանակին, երբ որ ես աշխատում եմ Երևանի հուշարձանների բաժնում, մեծ պայքար եղավ այդ ֆիլհարմոնիայի փոքր դահլիճի Արական գիմնազիայի շենքը դեռևս Աբովյան փողոցի ճակատի եւ Արամի կողմից ամբողջությամբ կանգուն էր, բայց կացիներով այն ժամանակվա Մարգ Գրիգորյանը պալատական ճարտարապետ էր, ամբողջ պատը ջարդեցին, որ ամբողջը պետքա այդ քարով սպիտակ, այսպես ասած, երեսապատվեր, բայց այդ առաջի դեպքն ա եղել, որ մտավորականության մեջ շերտի միջոցով հա կատարեցինք լսումներ եւ այլն, ու կարողացանք փրկել այդ Աբովյանի մի փողոցը, այս կողքի ճակատը փորձեցինք, բայց գոնե Աբովյանի այդ մի կտոր ճակատը մնաց կանգուն։ Երևանում վերջի 15 տարի մեջ ովև է շենք չի տեղափոխվել, որևէ շենք։ Ես պատրաստ եմ հատ առ հատ գնալ տեղում ցույց տալ չտեղափոխված շենքերը։ Այն օրինակն է, որ բերում են, որ իբր թե Մելիք Ադամյանի վրա ինչ-որ քարերով քարեր են հավաքվել, դա սուտ է։ Ասեմ ինչի։ Հյուսեն Պողոտայի հենց այս մուտքային հատվածում, որը ճիշտ իմ հետևման գնում, կա Հանրապետական կուսակցության նախկին շենքը, մեկ հայկանի շենք, ճակատային Զուգահեռ Թումանյան փողոցի վրա։ Այդ նույն շենքի քարերով կամ նման քարերով կառուցվել է Մելիք Ադամյան փողոցի վրայի Հանրապետական կուսակցության 3 հարկանի շենքը։ Մի հատ խնդրում եմ ինձ ասեք, այդ շենքը ոնց է տեղափոխվել։ Եվ երկրորդ, այստեղ եղած փողոցը Զուգահեռ Թումանյան փողոցին, Հանրապետական կուսակցության շենքը անկյունային գեաբրազնի L shape շենքը։ Դա սուտ է, դա չի տեղափոխվել։ Ուղղակի մի ինչ-որ շենքի համար պատմական հուշարձան հանձնածող շենքի քարերը օգտագործվում են որպես շինանյութ։ Ես այդ օրինակը միշտ բերում եմ։ Արցախում ադրբեջանցիների տիապետության տակ եղած տարածքում մեր եկեղեցիները քանդել էին եւ եկեղեցիների քարերը օգտագործվում են որպես շինանյութ իրանստանները սարքել համար։ Մենք ունենք նույնը։ Մենք նույն հանցագործություն ենք այդ 15 տարվա ընթացքում։ Հաջորդ սուտը, որ իբր թե Մելիք Ադամյանի կողքը Երևանի քաղաքային դումայի շենքն է հավաքվում, դա եւս իրականության չհամապատասխանում, ասեմ ինչու։ Քաղաքային դումայի շենքը, որը գտնվում է կոնգրես հյուրանոցի տեղը, քանդվել է բուլդոզերով եւ քարերը չեն համարակալվել։ Այսինքն վերցվել է լուսանկարը, լուսանկարը բերել են լուսանկարի հիման վրա, այս նոր կառուցվող շենքի ճակատում պրիմիտիվ ձևով հավաքել են միայն քարերը։ Եվ դա այնքան ցայտուն է, այսինքն դուք եք գնաք կտեսնեք, որ շենքը մեջտեղ ապակուց կտոր է, այսինքն այս շենքը նույնիսկ նույնությամբ չի ավակը, նույնիսկ լուսանկարի է դա արդյունություն չունի։ Միակ բանը նա հա մի քիչ քարեր է, լուսամուտների կողքը նման են իրար, դրանք իրականության չեն համապատասխանում։ Միակ քիչ թե շատ երկու շենքեր, որոնք կարանք ասենք, որ մթամ ինչ-որ աշխատանքներ կատարվել, դա Աբովյան 1-4 հասցեում գտնվող Պուշկին Աբովյան խաչմերուկում գտնվող այն շենքն է, որ միայն ճակատը պահպանվել է այդ նոր կառուցված շենքի մեջ, որը արվել է այնքան վատ, այնքան պրիմիտիվ ձևով, որը ծիծաղելի է դա ասել, այդ օրինակը բերել։ Եվ հաջորդ բանը, Էկոնոմիկայի նախարարության կողքը գտնվող մի հատ շենքա, որը շենք այդտեղ կանգնած է, այսինքն սկսվել էին աշխատանքները, խորհրդային տային դադարել էին եւ ուղղակի դրանք շարունակել են առանց 5 հարյուր օգտագործելու, եւ այդ շենքը ովը աղերս չունի վերջի 15 տարվա քանդված շենքերին։ Մնացած շենքերը, որ իբրտե
մարոշ մարդիկ ասում են կամ փաստաթղթերը 29 շենք են քանդվել 2005-ի թե 6-ի տվյալներով, ինչ որ մեկ ասում է 12 շենք է քանդվել, ես ասում եմ 40 շենք է քանդվել եւ պատրաստ եմ այդ 40-ը հատ ցույց տալ, այդ շենքերից որևէ մեկը վերջի 15 տարվա ընթացքում քանդված չի վերակառուցվել եւ ես գրեթե վստահ եմ եւ հավաստի ասում եմ Աֆրիկյանը եւս չի կառուցվել։Այդ ոնց որ ասեք մեկին գումարած մեկ հավասարը երկուսի, դա հարցադրում է չի, բնական է, այդ են գտնում, բայց հիմա այստեղ որ շատ խոսում են, հռոմ պապից կաթոլիկ չլինենք, ամբողջ հարցը ինչու՞ն է, չեմ ասում խորթային տարիների առաջօրվանից որ շինությունները սկսել են քանդվել, որտեղ եղել են այստեղ պայմաններ, Երևանը որպես խորթային Հայաստանի մայրաքաղաք, հա, սկսեց իր կյանքով բուրն ապրել, հա, եւ Թամանյանը բան այն ժամանակ, երբ որ եկել էին, նրանք հնարավորություն չկար ոչ նյութական, ոչ ֆիզիկական, որ Երևանը տեղափոխեին, դա կուսեն սկզբից այդպեսի մտքեր կար, որ հին Երևանը թողեն իրեն տեղում, տեղափոխեն նոր կենտրոն սկսեն, հասկացան ռեալ իրավիճակը, այս օղակաձև զբոսագին, որ այսօր մենք ունենք, այդ հին Երևանի մոտապես այդ տարածքում իրականացնեն ամբողջ իրենց քաղաքաշինական ծրագրերը, ու այն ժամանակ Թամանյանը, որ հրավիրել էր Բունյացյանին քաղաքի գլխավոր առաջ ճարտարապետը խորթային տարիներին, միասին այն շենքերը, որ մեծ արժեք էին ներկայացնում, այսինքն այսօր ժողովրդագիտի Աբովյան փողոցի վրա հին համալսարանի շենքը, որ վրեն մի հարկ ավելացվեց, կամ Դումայի շենքը Շահումյանի հրապարակի վրա, որ բանալից մի հարկ ավելացվեց, կամ պետական բանկի մասնաճյուղ այսօրվա Մարգարյան հիվանդանոցի մոտ այդ գլխավոր պողոտայի վրա մի հարկ ավելացրեց, նույնիսկ կոլեգաներից մեծ մասը տեղյակի չէին, որ նրանք բոլորը մեկ-մեկ հարկ ավելացված էր, հա, կամ փիլիսոփայության ինստիտուտը ինձ Ստերյանի վերջում էլի մի հարկ ավելացված է, այսինքն փորձեցին պահել, բայց իհարկե մեծ մասը, ամբողջ Ամիրյան փողոցը, Աբովյան փողոցի հիմնական մասը, բանը հուշարձաների մեծ մասը քանդվել էին, այսինքն այս պրոցեսը, հա, որտեղ քաղաքը աճում է, ուղղակի այն ժամանակ 20-ական թվականին ես չեմ կարող պահանջել իմ կոլեգաներից, որ ունեն այն նույն մոտեցումը, որտեղ ճարտարապետական ժառանգության հանդեպ, հա, եւ Եվրոպայում այս պրոցեսը շատ ուշ սկսվեց, այնպես չի, որ միշտ մտածում են, որ սա հուշարձանա եւ այն ինքնետ է հասկանում, այսինքն դա ուշ է սկսվել եւ այս ժամանակի ընթացքում, երբ որ քանդվեցին 75 թվականին, երբ որ մենք ստեղծեցինք Երևանի հուշարձաների բաժինը, այդ օրվանից մինչև այսօր, այս հիմա խոսում եմ, ես պայքարում եմ իմ կոլեգաների դեմ, որովհետև բոլորը միանշանակ գտնում են, որ այդ ժառանգությունը մեր ժառանգությունը չի, դա ցարական Ռուսաստանի ժամանակաշրջանի գավառային ճարտարապետություն, սև շենքեր եւ այլն, ինչ ասեք, ասվում էր, հա, ու մինչև այսօր իմ կոլեգաները չեն հասկացել, որ այդ շերտը քաղաքի պահպանության կարիք ունի, այսինքն ամբողջը հոշոտվեց, դրա համար 2005-ին, որ ես հասկացա գլխավոր պողոտ այդ կտորն է, որ վերանա, հա, բուլվարը բացվի, ձեր ասած միջավայր հասկացողությունը, որտեղ ուրիշ տեղ չունենք, Հանրապետության փողոցի վրա մի երկու կտոր կա, ցավոք սրտի նահանգապետի տունը շատ վատ վերակառուցում արվեց, գիտեք այն ամերիկյան, չգիտեմ ինչ ա կոչվում, կոնգրես ա կոչվում, ինչ ա կոչվում, հա, այսինքն միակ տեղը, որ ես կարող եմ այդպիսի միջավայր քիչ թե շատ ծերուներին ժառանգել քաղաքաշինական այդ կոնցեպցիան, գծային կառուցապատումը, բա որ շենքերը ուսուսի դրած այսպես մի գծի վրա կառուցապատվում են, որտեղ կոլեգաներից մեծ մասը որ մանրակետը ներկայացնում է, Լևոն ջան, այստեղ պարիսպները լինեն կանաչել, այսինքն իրանք ինչ որ տեսել են աշտարակում, մեջ միացնում եւ այլն, նույնիսկ ծանոթ են իրենց քաղաքի այն նախասովետական շրջանի ճարտարապետական ժառանգության, հիմա ձեր ասած միջավայրը փորձում եմ այդ մի կտորում ստեղծեմ, այսինքն տեղափոխվող հուշարձաները իրենք արդեն 100% անոց հուշարձաններ չեն, ինչպես թե իրան 11-ը կան, բայց որ նրանք կգան լրացնելու ու կստեղծեն մեկ միջավայր, որ սերունդները պատկերացնեն, թե իրենց պապերը մոտավորապես 17-րդ դարում քաղաքը ինչպես էին կառուցում, էտա իմ հարցի լուծումը։ Միանշանակ։ Եվ այն մանիպուլացիան, որ գնում ա, որ այս շենքը, որ ստեղ ա, իա Թշնամի միջավայրում ա գտնվել, մի քանի նոր հարց է առաջացնում։ Մեկ, իսկ ինչու ա Թշնամի միջավայրում գտնվել, եկեք տանք դրա գնահատականը, չեմ ասում քաղաքական տակ, մասնագիտական գնահատական, ինչու ա Թշնամի միջավայրում, եւ գտնեք մեղավորներին եւ իրենցից պատասխան ակնկալենք։ Երկրորդ բանը, Աֆրիկյանի շենքը բավականին հարմար միջավայրում ա գտնվում, բայց քանի որ կա այս ճարտարապետ մեզ
ովքեր էս ազդում են ներճեշտ ճարտարապետական գործընթացները ներազդող ճարտարապետ կամ պրիմիտիվ մտածում, որ հուշարձան իր ֆասադն է, այսինքն Պուշկին փողոցը որ գումես դիմաց այդ այլանդակությունը որ կառուցվել է վերջի 10 տարվա ընթացքում, իրան չի դնում լավ վիճակի մեջ, բայց նույն Աֆրիկյանի կողքը մոռանում ենք, որ կան եւս 2-3 շատ արժեքավոր շենքեր, որոնք շատ լավ վիճակում են եւ քանդվել են վերջի 4-5 տարվա ընթացքում, աղյուսից ֆանտաստիկ, եթե հանգիստ կարող եմ ասեմ 19-րդ դարի վաղ, այսինքն Աֆրիկայից ավելի հին ժամանակին թվագրվող շենքեր կան։ Աֆրիկյան շենքի հետևում պահպանվում է Արտակին Արտակակ իրավիճակի նախարարության նախկին շենքը Թամանյան կոմիտեի նախագծած, որի դիմացը գտնում Աֆրիկյանի մյուս շենքը Պուշկին 23-ն է, թե 25-ն է, չգիտեմ։ Այսինքն Աֆրիկյանը հենց այդ շատ լավ միջավայրում է, այո, դիմացը մի հատ այլանդակ շենքա կառուցվել, եկեք մի հատ գտնենք այդով այդ այլանդակ շենքի թույլտվությունը տվել։ Հաջորդ հարցը, ասում են, որ մենք սա տանում ենք, իրան հարազատ միջավայր։ Խնդրում եմ գնացեք կամերաներով նկարեք, որ որտեղ է դրվում։ Այ որտեղ էս Աֆրիկյանի շենքի է ֆասադը դրվում, դա դիմացը այսօր նույն ձևի բարձրակ շենք է կառուցված։ Այսինքն Աֆրիկյանի շենքի ճակատը, ինչը հիմա մենք չէ, իրանք համարակալում են տեղափոխման համար, որտեղ իրանք միայն ճակատ են տեղափոխում, ներսը քանդում են, պատշգամբները գողացվել են վերջի 2-3 տարվա ընթացքում, ներսի քարերը չեն համարակալվել, այսինքն շակմա չեն տեղափոխվելու, այսինքն շենքի ֆասադը միայն, սենց թատերական դեկորացիան, մա վերցնում են ամեն դեմ բյուզանդի փողոցի վրա, որի դիմացը նորից կա ժամանակակից շենք, որը ստեղծվել է 10-15 տարվա ընթացքում, և հետևը ստեղծում են մի հատ կեղծ բակ, քանդելով այս բակը։ 2011 թվականին հենց որ մենք կարում ենք այնտեղ ընդունել, այդ բակը իասեղնագործ փայտե պատշգամբով այնտեղ կանգնած էր, հասկանում եք, ես հիշում եմ պատերի բաները, ինչ են ասում, աբոյնոց են ասում, պատի թղթերը, այսպես ասած, որոնք այդ ինտերիերները որ կային, ես հիշում եմ աշճանները, քարից աշճանները, մի կտոր քարից, որոնք երևի թուջից ինչ որ այսպես ասած բազվիկներ են, որոնք թալանվել են հենց իրանց կողմից, որտեղ կառուցապատողին հենց որ դու դա այսպես գույք, ասում ես այս գույքը պայիս հենց հուշարձանա, և այսօր հենց որ դուք բացեք այդ քանդման թույլտվությունը, որ իրանք անում են ապամոնտաժման նախագիծը, սա միայն Աֆրիկյանի շենքի ճակատի ֆասադի քարի ապամոնտաժումն է։ Այսինքն ամենապրիմիտիվ մոտեցումը, որ մենք նույնիսկ ծածկած շուկան, որ մենք այսքան բան ենք անում, այս դատապետում ենք, որպես չէր կարելի անել, նույնիսկ ծածկած շուկայի սեփականատեր ավելին է հասկացել, ու այդ շենքի միայն ճակատը չի պահել, ներսն էլ է պահել։ Այսինքն Աֆրիկյանների այս այլանդակությունը տալիս անցնում է ծածկած շուկայի ցավալի ողբերգությանը, և ամենացավալն է նա ծածկած շուկայում մշակույթի նախարարություն չնայած սկզբում տվել է թույլտվությունը և իրենց մեղքով այդ վիճակին ասավ, կեսից հասկացան, որ իրենք հանցագործություն են կատարել, և վերջում հայտարարությունով գոնե հանրային մակարդակով ստեղծեցին այն տպավորությունը, որ տղեք, մենք փորձում ենք դադարեցնել, չեն կարել։ Այստեղ այս մարդիկ տվել են, կնիք են տվել մի բանի համար, որը նորից եմ ասում, քրովեն հանցագործությունը։ Գնացեք նաեք Աֆրիկյանի շենքի որևէ ներսի ճակատի որևէ էլեմենտ չի համարակալված, այնտեղ որ սրբատաշ քարեր են, և ես հենց որ շարժումը սկսվեց, ես ընդհանրապես Հայաստանում չէի, բայց ես հենց որ տեսնում եմ սուտը, այս մանիպուլացիան, որ նետվում է այս հասարակության մեջ իբր թե մասնագիտական հարցերով և մարդկանց ֆունդամենտալ իրանց միջավայրում, իրանց կենսագործության միջավայրը ազդեցության, իրանց իրավունքը այսպես ասած ճզմվում է մասնագիտական ստատեվի անվանտակ, ուղղակի ես չեմ կարող դիմանալ։ Մի հատ նայեք, այդ մի կենտրոնացեք միայն Աֆրիկյանների համար, բոլորը հիշում են մի տարի առաջ, հենց որ Կասկադում սարքում են շենքերից մեկի վրա մանսարդան, հիշում եք օֆիցիալ հայտարարությունը Երևանի գլխավոր ճարտարապետը, որ Կասկադի բոլոր շենքերի վրա ենք մանսարդասարքում, ու՞ր են այդ շենքերը, չկան, մենք դա հասկացանք, որ այդքան կարճ հիշողություն ունենք մենք, դա սուտ է, որ Մելիք Ադամյանի վրա քաղաքային դումայի շենքն է հավաքվել, և իրանք էլ գիտեն սուտը, բայց ասում են սուտը, իրենք էլ գիտեն, որ իրենք են տվել դիմացի էլիտար շենքի թույլտվություն, հիմա ես չեմ հասկանում, այդ դիմացի հինգարականի էլիտարն է հանրային բարձրարժեք, թե Աֆրիկյանների շենքը, Երևանի 17 դարի վերջի 20 դարի սկզբի 5-6 պահպանված շենքերից մեկը, որի ճարտարապետական արժեքները, ես շատ հանգիստ խղճով ասում եմ, այո, օպերայի թատրոնի շենքի չափ ճարտարապետական արժեք ունի ինքը, և ճիշտ դամա ինքը հանրապետական նշանակություն ոչ թե տեղական նշանակություն, և ուղղակի ասում ես ցավում եմ, էլի ես մանիպուլացիաները, որ գալիս մեջտեղ են գցում, օրենքի խախտումների, արդեն չեմ ուզում օրենքի խախտումների մասին խոսալ, որովհետև ժպոզը ցույց տվեց, որ օրինական դաշտում մենք պարտվում ենք,
օրինական դաշտում մենք չենք կարողանում պահենք ժառանգությունը, իսկ ժառանգության կարևոր մասը դրա այսպես բարոյական մասն է, ու մենք տանուլ ենք տալի, որ ես հիմա հենց խոսում եմ, ես հուզվում եմ, որտեվ ես դա իմ ու ձեր բոլորիս պարտականությունն է դա պահել, որ մենք ցավոք չենք ամ, ասես կարաքի պես շերտ-շերտ մի քանի հոգի ուրեմն քանդում են այդ շենքը, որոնք ես չգիտեմ իրանք պատասխան տալու են թե չէ, բայց մենք պատասխան ենք տալու մեր երեխեքին, որ կներեք, թե չկարացանք պահենք, էլի։ Այսօր ամբողջը քանդված է։ Ապա մոնտաժվել է 14 հուշարձան, ու այն ժամանակ ոչ իմ կոլեգաներս էին հարց տալիս իշխանություններին կամ իրենց կոլեգաներին, որոնք ապա մոնտաժում էին, որ ես համարակալում եք, ուր եք տանել, այդ հարցադրումը ընդհանրապես չի եղել։ Մինչև ես հին Երևան ծրագիրը չեմ առաջարկել, այս թեման ոչ մեկի մտքով չէր անցնում։ Ախր մենք որ սկսել ենք հուշարձաների բաժինը բացել ենք, ես սպաս շենքեր ասեմ, որ լավ պատկերացնենք, ԱՕՔՍ-ի շենքը գիտեք որն է, Երևան հյուրանոցի դիմաց։ ԱՕՔՍ-ի շենքը բանը Երևանի գլխավոր հատակագծով կառուցապատմում։ Այդ բոլորը վերացած էր, հասկանում եք, բոլորը քանդված են։ Սա Խռվի հրապարակի վրա այդ սև շենքը, որ այսօր բանկ է դարձել, այդ բոլորը քանդված էին, չկային։ Այսինքն մենք գտնում ենք, որտեղ խորթային տարիները, որ այստեղ ստեղծվեցին, հա, իհարկե միջնադարյան ժառանգության չէին անադառնում, բայց որպեսզի մեզ հոգեբանորեն, այսպես ասած, ստրուկներից ավելի պնդաստեն, ասում էին՝ դուք չունեք քաղաք, չունեք պատմություն, փոշոտ կեղտոտ մի հատ գյուղաքաղաք էր, մենք ձեզ համար սարքում ենք սովետական մայրաքաղաք։ Ու ցավոք սրտի այդ հոգեբանությունը նստած է մինչև այսօր։ Ես չեմ ուզում իմ հայրենակիցներին, համակարգացին նեղացնեմ, բայց դա այդպես է, որտեւ բոլոր շենքերը, որ մենք սկսեցինք 70-ական թվականին չափագրել, եւ իմ կոլեգաներն էի պրոպագանդում, ես հող համակարգացիները չէի ներկայացնում, որ սրանք հուշարձան են։ Սկզբից փորձում էի ճարտարապետներին, կոլեգաներից համոզեմ, որ այս շերտը պետք է պահել, բայց որ բակը մտնում ենք չափագրություն կատարելու, բնակիչները ուրախացած, որ վերջապես եկել են, մեր տները պետք է քանդեն, հա, մեզ պետք է տան բնակարաններ։ Վիճակը այդ է եղել հոգեբանությունը։ Իսկ քաղաքը, եթե քաղաքացի չունի, միայն կարուսներով քաղաք չի լինում։ Այսինքն այդ բարիերը, ու միջև այսօր ես ասեմ, երևանցիների մեծ մասը չնեղանակ ձեր սերունդը ընդհուպ, հա, իր քաղաքի պատմությունը չգիտի, ոչ մեկը չգիտի։ Կարող են միասին դուրս գալ ինտերվյուներ վերցնել, հա, հարցեմ Երևանում քանի հատ թատրոն ա եղել, քանի հատ, չգիտեմ, կրթական համակարգ ա եղել, ոչ մեկը չի իմանում, այսինքն սա Սանկտ-Պետերբուրգ չի, ոչ է Թիվլիզը։ Թիվլիզում գիտեն իրենց քաղաքի պատմություն։ Դրա համար, երբ որ մենք միասին ստարտ եղավ խորթային տարիներին, այստեղ եւ այնտեղ հուշարձաների բաժին, 3 տարի հետո Թիվլիզում արդեն process էր գնում վերակառուցման։ Իսկ ես եկել եմ, հասել եմ 2014-ին, ձեզ բոլորիդ պի համոզեմ, որ այս շերտը քաղաքում պետք է պահել։ Այդ գիրեք այդ տան տերերը, ես ասեմ, որ չափագրություններ անում ենք բոլոր այդ հին հուշարձան շենքերում։ Լավագույն դեպքում մի քանի դեպք ենք տեսել, որ ժառանգները, այդ տների ժառանգները ապրում են բակում, ցախանոցներում, հա, այսպես ասած, հարմարացրել էին։ Այդ բոլոր շենքերը բանվոր գյուղացիությանն էր տրվել, այսինքն իրենք ամակ չունեին այդ շենքերը սարքելու մեջ։ Դա հոգեբանորեն իրանք նայում են, որ այսպես ասած են մեծահարուստների, բուրժուաների տաներն են, այն ժամանակը գիտեք, կոմունալ հարմարությունները չկար, շատ փոքր բնակարանների էին բաժանվում, հա, այդ բոլոր ժողովրդը երազում էր, այդ շենքերը քանդվեն, այդ ազգային ինքնագիտակցությունը մեր մոտ այսօր է դեռևս գտնվում մինուսային վիճակի մեջ, ու պատկերացրեք այն մարդկանց մասին, որ ես խոսում եմ։ Տեսեք, Թատերագետ Արեն Էդոլյանը այսօր լրագրի երեմում այդ հարցի պատասխան տվեց. Հին Երևանը դա Դիսնեյլենդ է։ Դիսնեյլենդ, որտեղ 2.5 աֆրիկյանների շենքն էլ հետը 3.5, եթե իրենց հաջողվի ես անօրինականությունը չվիճան, 3.5 շենքի քարեր են պահպանվել, որոնք բերելու են ուրեմն ներկայացնել։ Ես ասեցի, այդ միջավայրը ի սկզբանե դատապարտված է անհաջողության, որովհետև նույնիսկ եմ ասում, Բյուզանդի և Արամի փողոցները, որը պահպանված է այս թաղամասը, երկու կողմում արդեն իսկ գոյություն ունեն այդ միջին կարգի Ջ կլասի շենքերը, որոնք բարձրահարկ են։ Եվ աֆրիկյանի շենքը նույն տեղում դիտվելու է, իր ճակատային մասով ինչ իրանք տեղափոխում են, որ հուշարձանն է։
դիտվելու է ճիշտ նույն ձև, ոնց որ հիմա է դիտվում։ Այսինքն դրա հուշարձան մասը լինելու է բակը, որը չի պահպանվելու, կամ լինելու է արհեստականորեն նորը սարքած, դրա համար Դիսնեյլենդ է լինելու։ Այսինքն քաղաքային միջավայրի պահպանության ամենակարևոր տարրերից մեկը պատմական քաղաքի փողոցի վերստեղծումն է, նույնիսկ եթե ցանկանում ենք վերստեղծենք, իրանք դա էլ չեն անում։ Իրանք ստեղծում են Երևանյան բակերի վերստեղծում։ Պատկերացնում եք, եւ այդ վերստեղծումը այնքան բայց չեմ կարող բան էլ կովեկ բայը գտեմ, այնքան պրիմիտիվ արվում են, ապակոս մի հատ ծած կա դրվում։ Թող մի հատ պատկեր ցույց տամ, որտեղ որտեղա լինելու հին Երևան, չի լինելու հին Երևան, որ մենք ունենալու ենք տեղում հիմա մնացած երևի 7-8 շենքերը, այն էլ ճակատները, որտեղ մնացածը թալանվել են հենց իրենց կողմից, 2.5 կամ 3.5 շենքի քարե, որոնք ինչ-որ միտեղ փնթի կծված են, որոնցից ինք միակ բան էս ամբողջ պատմության մեջ, որ ես ճարտարապետ չեմ, մի բանա ճիշտ ասում, Երևան հլը ոչ մի շենքի քարե ապամոնտաժում այսքան պրոֆեսիոնալ չի արվել, միակ իրականությունը, որ խոսվում է, այո, սա էլ ավելանալ նրանց հետ, նորից եմ կրկնում, շենքի ճակատը, բայց այս շենքը հուշարձան է իր բակով, պատշկամբով, աստիճաններով, իրանք չեն հասկանում, հասկանում եք, կամ հասկանում են, սուտ են խոսում, կամ չեն հասկանում, ուրիշ ձև չկա։ Նույն կոնվենցիան, որ մենք հղում ենք տալի, ասում է, շենքը իարժեքավոր տարերով, այդ շենքի պատշկամները, որոնք թալանվել են 3 տարվա ընթացքում, դրանք $50,000 արժողությամբ բաներ են, եթե դուք այսօր ուզենաք նույնությամբ սարքեք, Հայաստանում չկա այդ փայտը, այդ տեսակի փայտը այլևս չկա, այդպես պետք է փայտը բերվի, Հայաստանում պետք գրեթե չունենք, ես ծանոթ չեմ, չգիտեմ գտնեն, այնպես մասնակից օկան այդ փայտի պատշկամբից նորից սարքի, ու դա թալանվել է այս նույն կառուցապատողի նույն ճարտարապետի մասնակցությամբ, հասկանում եք, հիմա մեզ համոզում են, որ բերելու են կնդեղ, ուրեմն թող լինեն անկեղծ, ասեն տղեք, մենք ուզում ենք Բյուզանդ եւ չգիտեմ այս պարփակված հատվածում սարքենք մոլ, պրոստը վախենում ենք, որ դուք ռեակցիան ուժեղ լինի, հին Երևանը օգտագործում ենք որպես շիրմա, դա իմ համար ավելի ընդունելի է, այս քարերը հիմա ուզում են շահեն, ուզում են չեն, այդ 7 շենքը կա, մնացածը իրանց մոլը սարքեն, կամ դահապանակ եկեք այգի սարքենք, հին Երևանը սուտ նախագիծ է, ես կարծում եմ ճարտարապետ Ինքյան ներշնչել է, հավատում է, որ ինքը իսկականից լավ բան է անում, բայց ինքը տեղյակ չի, որ ինքը մի հատ արհեստական մի հատ իր համար բան աստեղ, ու երևի շատ հավատում է, ու իրան օգտագործում են, եւ մենք գիտենք ովքեր են օգտագործողները, օգտագործող այսօր քաղաքաշինության նախարարն է, որ ժամանակ առ ժամանակ տարբեր մարդկանց օգտագործում է իր հարցերը լուծելու համար։ Նախին նախագծած նախագիծը ցավոք շատ է, ես շատ ուրախ կան էի, որ իրականացվեր, չի իրականացվելու, հա, այդ մեկ, այդ նախագիծը 2007 թվականին արժանացել է տարվա լավագույն նախագծի մրցանակի, որտեղ երբ որ հին Երևան նախագիծը մենք ներկայացրեցինք եւ արդեն կողքը ամբողջը բաժանված էին, լոտերը վաճառված էին, հա, մի լոտել ինձ տրամադրեցին, ու այն ժամանակ, եթե դուք այսպես բանավոր չխոսենք, նախագիծը կարող եմ ձեզ ներկայացնել, իմ կոլեգաներին է փորձում է համոզել, որ եթե այս կառույցները հին Երևանի մոտավորապես ընդհանրենք 12 մետր բարձրունի, հա, դիմացը գոնե այդ չափով ծավալները դնենք, հետո հետ գնանք, այսինքն դուք այդ փողոցում քայլելուց մասշտաբային այդ բանը որպեսզի չխաթարենք, բայց իմ նախագիծը մնաց մակետելի, որը չի իրականացվել, այնտեղ ուրիշ նախագիծ է իրականացվում, իսկ իմ կոլեգաներս կողքը դրեցին ու սենց այդ 16 հարկանի շենքերը կառուցեցին, առանց որից այդ մասշտաբային հարցերը հաշվի առնելու, խնդիր ունեմ, իհարկե այնտեղ կոնֆլիկտային հարց կա, որ ինձ միշտ ասում են, բայց եթե նախագիծը սենց բանավոր չպատմեմ, դրա համար այդ երկու կողմի կառույցները, որ գնում են, մեջտեղը վերևից, որ ես ծածկել եմ, 17 մետր բարձրության վրա է ծածկը, չկարծեք ծածրը, բայց այդ ամբողջ արվեստ նրա համար, որ ես դալաներից վանից, որ դուք մտնում եք այդ մոլային տարածքը, պայմանական ասեմ ծածկած փողոցեր ու շենքերի արանքը, որտեղ այդ շենքերի բակային ճարտարապետությունը, այսինքն այդ փայտի պատշգամբները եւ այլն, որ մասշտաբով ավելի փոքր էր, մեր ընդհանրապես բնակելի բոլոր շենքերը, որ Թամանյանի դպրոցն էլ ժառանգել էր, այդ բանը պահում էին, այդ ի՞նչն էր, շենքը ուներ պարադնի ճակատ, այսպես ասած, քարի այդ ամբողջ ճարտարապետությունը, կար դալաններ, դալանը այդ հանրային տարածքից դեպի ներքին ավելի փոքր տարածք
մտնելու անցումային հնարավորություններ տալի, դուք ու դալանից մտնելուց հայտնում եք իր բակի ներսում, հա, այգում, հա, որտեղ գնում էին ավելի մանր մասշտաբի այդ փայտի, ավելի մարդամոտ, արդեն ուրիշ ճարտարապետություն։ Հիմա եթե ես հա չծածկեի, հա, դուք մտնելով ներսը, այստեղ կանգնելով, դուք տեսնում եք այս կողքի բարձրակ կառուցապատումը։ Դրա համար ծածկենեմ, որպեսզի հնարավորություն ստեղծեմ գոնե այդ տարածքները, դուք կարողանաք ընկալեք իր մասշտաբի մեջ։ Ես չեմ ասում վերևից էլ երկու կողմից, եթե նայում են, չեմ ասում այնտեղ արև, ջուն եւ այլն, որ այդ ճեմուղին հնարավորություն եմ տվել տարին 12 ամիս օգտագործելու, այդ վերևից էլ որ նայում եք փակվում է, ինքը ավելի է հզորացել իր մասշտաբային առումով։ Ես համոզված եմ համարյաթե, եթե այն որ ասում են ապագայում սերումները կգան, հարցը սա է քանդվելու, եթե իրականացվեցին, թե՞ս կողքի բարձրարկել, թող է արդեն ապագայում սերումները որոշեն։